Պարոն Սիմոնյան, ընդդիմադիր դաշտը այսպես վերաձևակերպվել է ֆորմատը իշխանության հրաժարականի պահանջողների 17-ից դարձել են 6-նյակ, Ռոբերտ Քոչարյանն է, Սերժ Սարգսյանն է, Արթուր Վանեցյանն է, Գագիկ Ծառուկյանը, Վազգեն Մանուկյանը եւ Իշխան Սաղաթելյանը հիմա քննարկումներ է գնում, թե ինչպես պետք է հասնեն իշխանության հրաժարականին, իշխանությունները այսպես մտահոգված են ընդդիմության այս գործողությունով եւ ինչպես է գնահատում։ Չէ, իշխանություններին միակ մտահոգող բանը Հայաստանի Հանրապետության քաղաքացու հետ երկխոսությունն է։ Մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն բան ունենք ասելու, շատ բան պարտքենք եւ մեր մտահոգությունը, մեր պատասխանատվությունը միայն Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջեւ է, որի իմաստության ու գիտակցության վրա ես անկեղծ ասած հաճելիորեն զարմացած եմ այդ կոլեկտիվ ընկալումը իրականության շատ ու շատ քաղաքական գործիչների ուժեղ են մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, որոնք ուղղակի հասարակ օգտատերեր են եւ ոչ քաղաքական կյանքով են ապրում, որի համար շնորհակալ եմ ու շատ հպարտ։ Նրանցից Ռոբերտ Քոչարյանը այսպես վճռական է տրամադրված ընտրություններին պետք է մասնակցի եւ պետք է հաղթի։ Անպայման թող մասնակցի, եթե որ ընտրություններ են, անպայման թող մասնակցի։ Այսինքն չի լինել։ Չգիտեմ, ասում, բայց անպայման թող մասնակցի, ես էլ կուզենամ ինքը մասնակցի։ Ինչու՞։ Դե իմ տպավորությունը, որ ինքը մի քիչ գերագնահատում է իր ընկալումը հանրության մեջ, որովհետեւ ասենք Չգիտեմ, ինչ-որ տենց մարդիկ կան քաղաքական դաշտում, որոնք առնվազն մի 10-20 տարի պետքա որևիցե ձևով չերևան, որ մարդիկ մի քիչ մոռանան, թե իրենք Հայաստանի Հանրապետության առջև ինչերի մեջ են մեղավոր, թե ինչեր են արել։ Հասկանում եմ, որ հիմա քրեական գործի հետ կապված ստիպված են խոսել, բայց համարում եմ, որ անշնորհակալ գործ է ու որևիցե վտանգ քաղաքական առումով չեմ տեսնում, որովհետև կրկնում եմ, մեր պայմանագիրը Հայաստանի Հանրապետության քաղաքացու ժողովրդի հետ է։ Չունի աջակիցներ Քոչարյանը, չէ՞։ Վստահ եմ, բոլորն աջակիցներ ունեն, մեկը մի քիչ շատ, մեկը մի քիչ, ասենք ինչ որ պահի ընթացքում փոխվում է, մեկինը շատանում է, մեկինը քչանում է։ Իհարկե բոլորն էլ ունեն, կգնանք, երբ որ ընտրություն կլինի, կգնանք ընտրությունների, կտենանք առանց փող բաժանելու, առանց պետական ռեսուրսները օգտագործելու Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, մնացածը թե ռեալ քանի աջակից ունեն եւ ինչ արդյունքներ կգրանցեն։ Որևիցե անհանգստանալու բան ոչ տեսնում եմ, ոչ էլ մտածում եմ դրա մասին։ Պարոն Սիմոնյան, Քոչարյանն ասում է, Երեք չի Քոչարյան։ Վերջին հարցն է ամեն դեպքում։ Քոչարյանն ասում է, ունի հիմքեր, որպեսզի չբացառելու, որ իշխանությունները տարել են պարտության մեզ, որովհետև հակառակը ոչ մեկ իրեն չի ապացուցել եւ որպես հիմնավորում օրինակ նշում է ասում է այդ ոնց էր որ նախագահականի շենքը որտեղ իշխանության ներկայացուցիչներն էին Արցախում գտնում ադրբեջանցիները 20 մետր տրամագծով չէին թիրախավորել։ Ես կարծում եմ, որ այդ հայտարարությունները բավականին կտրված են իրականությունից, որտեղ օրինակ ինքը ինչի՞ չի խոսում Ստեփանակերտի իրատան մասին, որին որ որևիցե ռումբ չի կպել, իսկ կողքի տունը քանդվել է, օրինակ։ Կամ ես չեմ հասկանում Քոչարյանի հոխորտանքը հայ-ռուսական հարաբերությունների պարագայում, որտեղ այդ հոխորտանքը մի քիչ պատմություն իմացող մարդկանց մոտ ժպիտ է առաջացնում, որովհետև իր ժամանակահատվածում էր, որ ասում էին, որ Հայաստանը վերածվել է ֆորպոստի, իր ժամանակահատվածում էր, երբ որ գույք պարտքի դիմաց տարբեր բաներ օտարվում էր եւ հիմնականում դեպի Ռուսաստան եւ այլ, իսկ հիմա ինքը հոխորտում է եւ բացասական երանգով ներկայացնում է այսօրվա լավ հեճուկս իրենց ցանկությունների այսօրվա լավ հայ-ռուսական հարաբերությունները, թեև դժվար, բայց այնուամենայնիվ լավ հարաբերություններ։ Լավ են հայ-ռուսական հարաբերությունները։ Հայ-ռուսական հարաբերությունները երբևիցե այսքան լավ նոր իշխանության ընթացքում չեն եղել, որովհետև փորձություն անցած հարաբերություններ են եւ կարծում եմ այն բոլոր հարցերը,
որոնց պատասխանները օդում սավառնում էին եւ որոշ վերլուծաբաններ, լրագրողներ օգտվում էին եւ շահարկում էին, այդ հարցերի բոլոր պատասխանները մենք ստացել ենք եւ մեր ռուս գործընկերներն են ստացել։ Լավ տարակուսելի է, երբ որ ասում են հայ-ռուսական հարաբերությունները լավ են, այն համատեքստում, երբ որ ես հիշում եմ Նիկոլ Փաշինյանը 2018 թվականի մայիսի 20-ին իր ասուլիսում ասաց Ռուսաստանը թույլ չի տա տարածաշրջանում պատերազմ լինի, բայց մենք տեսանք 2020 թվականին ինչ եղավ, եթե հարաբերությունները լավ էին, ինչու թույլ տվեց։ Ես դες ասեմ, մեր բոլորի ընկալումը, նաև շատ ու շատ գործիչների եղել է այն, որ պատերազմի ժամանակ հենց պատերազմը սկսվի, ինչ որ մեկը թույլ չի տա եւ դրա պատճառով 30 տարի շատ ու շատ մարդիկ բանակին օգուտ տալու փոխարեն իրենց անձնական կյանքն են դասավորել եւ այդ ընկալումը եղել է ու կա, բայց այնուամենայնիվ էլի Ռուսաստանը վարչապետի խոսքին վերադառնալով, որտեղ նախին ախորդ ասածս վարչապետին չէր վերաբերվում, վարչապետի խոսքին վերադառնալով այնուամենայնիվ պատերազմը մենք տեսանք, որ Ռուսաստանի ջանքերով կանգ առավ, այլ հարց է, որ այս պատերազմը կտրուկ տարբերվում էր այն պատերազմից, որը որ մենք տեսել ենք եւ որի պատկերացում ունենք նաեւ Թուրքիայի եւ վարձկանների ներգրավվածությամբ, ինչպես նաեւ Սիրիայի գործոնով, որովհետեւ մեկի մոտ կասկած կա, որ այս պատերազմը հայ-ադրբեջանական չէր։ Վստահ եմ, որ բոլորը հասկանում են, որ սա հայ-ադրբեջանական պատերազմ չէր, սա այլ շահերի բախում էր մեր տարածաշրջանը որպես բեմահարթակ օգտագործելով։ Իդե Պուտինն ասում է, որ ինքը դեռ հոկտեմբերի 18-ի այդ շրջանում է առաջարկել պատերազմը դադարեցնել, բայց Հայաստանի վարչապետը չի համաձայնվել այն պատճառաբան 19-ին կամ 18-ին, քանի որ Շուշին պետք է լիներ ադրբեջանական վերահսկողության ներքո կամ պետք է փախստականները վերադառնային։ Ի վերջո, պարոն Սիմոնյան, եթե 90 կամ 96% ադրբեջանական բնակչություն ունենար Շուշին եւ գտնվեր հայկական վերահսկողության տակ, սա ավելի ձեռնտու չէր լինի մեզ համար։ Գիտեք ինչ, շատ հեշտ է հիմա ասել, որն էր ձեռնտու եւ որն էր ավելի ճիշտ, այդ ժամանակ ընտրություն է կատարվել կռվելու եւ ծնկելու միջև։ Կարելի է մեկին ծնկի բերել ուժ կիրառելով, բայց երբ որ դու գնում ես ասում ես ես եկել եմ քեզ մոտ ծնկելու, դա լրիվ այլ խոսակցություն է։ Վարչապետ Փաշինյանը առաջին իսկ օրվանից մեր բոլոր միտքը եւ բոլոր հնարավորությունները եղել են ուղղված մի բանի՝ պատերազմը րոպե առաջ կանգնեցնելու։ Ադրբեջանական կողմը չի համաձայնվել եւ մենք այլընտրանք չենք ունեցել, քան կռվել, թեկուս պարտվել, բայց կռվով պարտվել եւ պատերազմը կարողացել են կանգնեցնել այն փուլում, որը որ ձեր ասած տարբերակից այսօրվա տարբերակը շատ քիչ բանով է տարբերվում, բացի նրանից, որ մենք նախընտրել ենք, չնայած հիմա բոլորը շրջանառում են Շուշին հայկական չի, ինչ որ Վերջը հայկական է, թե չէ։ Դե դա կապիկություն է տենց բաները Վարչապետն այդ հարցը բարձրաձայնել։ Վարչապետը չի բարձրաձայնել։ Վարչապետի համար աներկբա է, որ այդ ամբողջ տարածաշրջանը դա պատմական հայկական տարածքներ եւ մեր համար աներկբա է։ Այլ հարց է, որ որոշ գործիչներ ուղղակի փորձում են ամեն մի բառը շահարկել։ Վայ, ստեղ ոնց որ ստորակետը sense չասեց, կարող է Շուշի չասեց, Շուշա ասեց, իսկ կարող է ինքը սայի նկատի չուներ նա։ Իսկ գիտակից մարդը լավ էլ հասկանում է, թե ում ինչն է, ինչի պատերազմ է եղավ, որ պահին, ով ինչ արեց եւ ով որքանով է այս ամենի համար պատասխանատու։ Ասում են նաև ռուսներին էր ձեռնտու պատերազմի նման ելքը, որ Շուշիում ռազմաբազա ունենար զորքեր տեղակայեր, պարոն Սիմոնյան, փորձագետներն են ասում։ Ես չգիտեմ ում ինչ էր ձեռնտու, բայց ես գիտեմ մի բան, որ մենք պետք է հետևություններ անենք եւ այդ հետևությունների վրա հիմնվելով հասկանանք, թե մենք ապագայում ինչ հայրենիք ենք ուզում կառուցենք։ Մենք պետք է նորովի կառուցենք հա մեր զինվորական տրամաբանությունը, հա մեր այդ ընկալումը, չէ՞ որ մենք տասնամյակներ այլ պատկերացում ենք ունեցել եւ իրականության հետ բախվելով մենք հասկացել ենք, որ իրականությունը այլ է, մենք պետք է հետևություններ անենք եւ նորովի կառուցենք, թե Հայաստանի ապագան եւ թե Արցախի ապագան հասկանանք, թե որն է ճիշտը։ Պարոն Սիմոնյան, թուրք-ադրբեջանական զորավարժություններ են ընտանում Հայաստանի սահմանին եւ խոսվում է նաեւ նոր պատերազմի վտանգի մասին,
Ինչպիսի հետևություններ են անում Հայաստանի իշխանությունները, արդյոք կան նման վտանգ եւ այս զորավարժությունից ինչ մեսիջ եք ստացել։ Գիտեք ինչ անշնորհակալ բան է այս հարցին պատասխանելը, որովհետեւ ես չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Մենք պետք է մշտապես զգոն լինենք, անկախ նրանից իրանք զորավարժություն են անում, թե հարսանիք են անում։ Մեր համար իրանց որևիցե գործողություն կարող է մշտապես վտանգ պարունակել։ Ես անձամբ իմ կարծիքով հաշվի առնելով Ռուսաստանի զինված ուժերի ներգրավվածությունը Հայաստանի սահմանի պաշտպանության գործում նվազ հավանական եմ համարում, որովհետև չեմ պատկերացնում, որ թուրքական ադրբեջանական զորախումբը հարձակում գործի օրինակ ռուս խաղապահի կամ սահմանապահի վրա, որը որ կանգնած է այդտեղ, այդ առումով այդ պատճառով ցածր եմ գնահատում, բայց պարզա որ մեր թշնամիները մենք գիտենք, չէ, որ իրանց երբևիցե վստահել չի կարելի։ Ասում վերջին հարցը Ռուսաստանի հետ կապված դուք այս վերջին շրջանում կարևորում եք Ռուսաստանի դերը հիմա կասեմ շնորհակալություն եք հայտնում Ռուսաստանի նախագահից անձամբ բայց այսպես արխիվից հանում են ձեր մի 10 տարի առաջվա Facebook-յան գրառումները որտեղ դուք ինչ որ այսպես չգիտեմ չասեմ ծաղրանքով բայց այսպես Պուտինի հետ կամազին ստատուսներ եք գրել ինչու է այսպես ձեր համակրանքը փոխվել Ռուսաստանի ղեկավարի նկատմամբ։ Շնորհակալ եմ հարցի համար, որովհետև չի կարելի 10 տարվա ընկալումը, երբ որ դու փողոցում ակտիվիստ ես, եւ պետական ընկալումը նույնացնել։ Այսինքն, ինչ անշանակում 10 տարի առաջ դու, ես համարել եմ, որ ինչ որ քայլեր այդ ժամանակ սխալ է արվել, որը վերաբերվել է զուտ Ռուսաստանի ներքին կյանքին, բայց երբ որ դու պետական գործիչ ես, 10 տարի առաջ ես չեմ եղել պետական գործիչ, դու ունես նախ ապատասխանատվություն եւ բացի դրանից անկալման այլ անկյուն, որը որ ցույց է տալիս այլ իրականություն եւ ես հիմա էլ միշտ էլ համարել եմ, որ այն ինչ որ եղավ պատերազմի ժամանակ Ռուսաստանի նախագահի դերը շատ մեծ էր եւ ես դա չեմ կարող չգնահատել ու դա համադրելը 10 տարի առաջ, հայ մեկ գիտենք, 20 տարի առաջ ինչ էի մտածում։ Բայց դրա համար են մարդիկ փոխվում, աճում, սկսում քաղաքականությամբ զբաղվել, դառնում ինչ որ պաշտոնի։ Ռուսաստանի նախկին վարչապետն եւ նախկին նախագահ Մեդվեդևը բացառել է առաջիկա շրջանում Արցախի կարգավիճակի հարցի քննարկումը, բայց սա Հայաստանի օրակարգում այս պահին կա թե չէ եւ Փաստաթղթի մեջ էլ նոյեմբերի 9-ին նշված էր, որ պետք է քննարկումներ լինել։ Երբ է սկսվելու այդ քննարկումները, պարոն Սիմոնյան։ Արցախի կարգավիճակի քննարկումը մեծ հաշվով իսկի վերջին 30 տարվա ընթացքում չի կարողացել հայկական կողմը մտցնի օրակարգ։ Մշտապես դա ասվել է այդ հետո կհասկանանք։ Իսկ մենք ականատես եղանք հեճուկս այն խոսակցությունների, որ վարչապետ Փաշինյանը պատերազմի պարտությունից հետո չի կարող բանակցել, բաց Ռուսաստանի Դաշնության նախագահի, ինչպես նաև մեր հարևան երկրի ղեկավարի ներկայությամբ ասաց, որ մենք հələ մի րոպե, մենք կարգավիճակի հարց ունենք, որի մասին պետք է խոսենք ու խոսելու ենք։ Եվ ինքնին այդ խոսքը արդեն իսկ կարգավիճակի մասին քննարկում է։ Բայց Մեդվեդևը հիմա ասում է դրա ժամանակը չէ։ Դե միանգ ասում է դրա ժամանակը չէ, մենք էլ ասում ենք դա մեր համար կարևոր հարց է, եկեք քննարկենք։ Հիմա կտենանք վերջում կստացվի։ Ինչ է եւ Ռուսաստանը լսելու է Երևանի այդ այնքան կասենք, միջև կլսի։ Բայց ինչ պետք է անենք, այլընտրանք կա, չկարողացանք 30 տարվա ընթացքում դա լսելի սարքենք։ Հիմա տնտեսական տարբեր շահեր կան, որոնք կարևոր են ու որտեղ որ Հայաստանը անկախ նրանից թե պատերազմը ինչ վեճով ավարտվել, այնուամենայնիվ Հայաստանը ունի լծակներ, որը որ բնական է օգտագործելու է հայ մարդու ապահովությունը եւ հայկական քաղաքների ապահովությունը ապահովելու համար։ Ձեր իշխանության օրոք, պարոն Սիմոնյան, Ռուսաստանը խոսում է Արցախյան խնդրի կարգավիճակի հարցը լուծելու հարցում ներգրավել նաև Թուրքիային, Մեդվեդևը մասնավորապես ասում է նա մտերիմ է Ադրբեջանի հետ եւ մեր լավագույն գործընկերներից է եւ մենք չենք կարող նրան շրջանցել։ Սա արդեն այսպես իսկ ձեզ թվում է երբևիցե Թուրքիան դուրս է եղել այդ process-ներից, դուք մոռանում եք, որ մեր սահմանները փակել է Թուրքիան հենց Ղարաբաղի հարցով, հենց ամենասկզբից։ Ռուսաստանը երբևէ Թուրքիային ընդգրկելու հայտարարություն։ Ես ձեզ մի բան ասեմ, կարող է մի քիչ սուր հնչի, բայց ես կարծում եմ դա ռուս-թուրքական հարաբերությունների հարց է, այլ ոչ թե հայ-թուրքական հարաբերությունների ինչ որ արձանագրում, որտեղ մեր վերաբերմունքը միանշանակ է եղել եւ միանշանակ կա։
Եթե Ռուսաստանը պատրաստ է համարում է, որ սովետական տարածքում ինքը պետք է ինչ որ հարցեր քննարկի Թուրքիայի, Անգլիայի, Ֆրանսիայի, դա իր անձնական խնդիրն է։ Մենք պետք է փորձենք այդ հարցում հայկական շահը գտնել եւ այդ հարցում հայկական շահը պահենք, որքանով դա կարողանանք անել հասկանալով, որ մեր երկրի մեծությունը, մեր երկրի դիրքը եւ Ռուսաստանի դիրքը